Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի զրուցելու ենք DJ Վակցինա Արուսիկ Մկրտչյանի հետ։ Ողջույն, Լույզա ջան։ Բարի երեկո, սիրելի Արուսիկ, համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք։ Լավ եմ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերս, որ մեր տաղավարում եք եւ հատկապես ես տոնական օրերին ուզում էի, որ մեր եթերում լինեք, որ ձեզ հատուկ այդ էներգիան, դրայվը տոնական օրերին մեր հեռուստադիտողին փոխանցեք։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Արուսիկ Մկրտչյանը, նույն ինքը DJ Վակցինան, այսօր արդեն 3 երեխաների մայրիկը, ինչպես է դիմավորում ամանորն ու սուրբ ծնունդը։ Լույզա ջան, ամեն տարի մեզ մոտ հիմնականում անցնում է աշխատանքային միջավայրում ընտանիքիս հետ միասին, քանի որ բնականաբար ամանորը չի կարող ընտանիքից հեռու անցնել։ Ես նախընտրում եմ մերոնց բոլորին հենց հավաքել ամեն անգամ մի տեղ, մի միջոցառման, հետս գալիս են նոր տարվա գիշերը։ Շատ լավ է լինում, որ իրենց համար էլ է հետաքրքիր ժամ անց ապահովում։ 23-ի իրավիճակը մի քիչ ստիպում է այդքան էլ տրամադրված չգնալ նման միջոցառումներին, բայց եւ այնպես աշխատանքը ստիպում է նաեւ լինել որպես DJ տարբեր միջոցառումների ժամանակ, այդ թվում նաեւ ամանորի գիշերը։ Այ 23 թվից խոսեցիք, դու 20 թվականից հետո մի էսպիսի լավ գեղեցիկ արտահայտություն եք արել, որ մարդը ավելի թանկ է դարձել ինձ համար եւ մարդկային կյանքը 20 թվականից հետո ավելի եմ գնահատել եւ 22 թվականին, ինչպես դուք գրառում եք արել, իմ բուլկին ծնվեց, այդ բուլկին լույս աշխար է գալիս։ Ինչ փոփոխություններ տեղի ունեցան ձեր կյանքում դրանից հետո։ Եթե խոսենք հենց 20 թվականի այդ գրառման եւ բնականաբար նաեւ արժե համակարգի փոփոխության մասին, սկսվեց ամեն ինչ COVID-ից, հետո նախ ասեմ, COVID-ը տարավ իմ շատ մոտիկ մարդկանց, ընկերներին, ովքեր որ իմ տարիքի էին, այսինքն այնպես չէ, որ ինչ-որ ծերերի մենակ տարավ, այլ նաև նույն տարեկից ընկերներին, նրանց առողջ ծնողներին, ու չէինք սպասում, որ նման բան կլինի։ Իրականում, երբ որ դու կյանքի եւ առհասարակ մարդու առողջության մասին մի այլ պատկերացում ունես ու մեկ էլ ինչ-որ այսպիսի համաշխարհային փոփոխություններ են լինում եւ մարդիկ մահանում են ինչ-որ նոր վիրուսներից եւ այնուհետեւ դրանից մի քանի ամիս անց դե պատերազմ սկսվեց եւ էլի կորուստներ, էլի ընկերներս գնացին եւ զոհվեցին, չէր կարող այդ ամեն ինչը չանդրադառնար իմ արժե համակարգի վրա եւ կարող եմ ասել, որ 20 թվականից հետո, ինչպես բոլոր հայրերը, այնպես էլ ես չեն կարողանում ուշքի գալ։ Այնուամենայնիվ այս տխուր հատվածը երևի թե բոլորին էլ իհարկե ծանոթ է, ծանրաբեռն է, մանավանդ ամանորյա փորձում ենք սլավ դրամատուրգիա փոխանցել։ Բայց քանի որ դուք այդ հատվածից հետո զավակ եք ունեցել եւ դա շատ կարեւոր է, այդ դա փոխանցեք, ինչ է դա։ Ասեմ, Լույզա ջան, մի գուցե այս արժե համակարգը, որ sense չփոխվեր, ես երրորդ երեխա էլ չունենայի։ Այո։ Իմ նպատակները մինչեւ 20 թվականը լրիվ այլ էին, երևի թե ավելի sense ինչ որ մեծ նպատակներ կարիերայի հետ կապված, կյանքի ինչ որ ոլորտ արբեր ոլորտների հետ կապված, միգուցե ինչ-որ նյութական նպատակներ, հա, բայց այդ ամեն ինչը այսպես լրիվ փոխվեց եւ պրիորիտետները վերադասավորվեցին ու հասկացա, որ միանշանակ մարդը, մարդու կյանքը արժեքա ամենաբարձր այսպես մակարդակով, ու երբ ես իմացա, որ բալիկի եմ սպասում, այդ ուղակի հրաշք էր իմ համար։ 2019-ից սկսած արդեն ես ունեմ լիարժեք ընտանիք, իմ կողքին կա ամուսին եւ մենք իհարկե փորձում ենք մեր այսպես ընտանեկան կյանքը մաքսիմալ այսպես պնդացնենք, ամրացնենք եւ երկուսից համար էլ առաջին տեղում է։ Ես չեմ կարող ասել, որ իմ կյանքում միշտ եղել է ընտանիքը առաջին տեղում, միշտ ես ինչ-որ դրել եմ իմ առջև լավ կրթություն, լավ աշխատանք, հա, ինչ-որ, չգիտեմ, շրջագայել, փորձել ինչ-որ մեծ բարձունքների հասնել, հա, թեկուզ իմ փոքրիկ բիզնեսի մեջ կամ ինչ-որ հասարակական կյանքում, բայց այդ ամեն ինչը գնաց
10-րդ տեղ, լավ, չեմ կարող ասել ամեն ինչը, օրինակ հասարակական կյանքը, գործունեությունը, այդ կարևոր անելիքները մնացել են էլի կարևոր տեղերում, բայց դա առաջին տեղը չի, առաջինը դա մարդու արժեքն է, իմ ընտանիքն է եւ այն ամենն է, ինչ որ կապված է իրենց հետ։ Գեցեք։ Արսիկ, ես ձեր կենսագրությունը երբ ուսումնասիրում եմ, մտածում եմ այս մեր հաղորդումը առանց կարծրատիպերի, այս աղջիկը իսկապես այս հաղորդման հյուր է եւ ինչ հետաքրքիր է, որ դուք ձեր բազմաթիվ հարցազրույցներում այդ ստերեոտիպ բառը օգտագործում եք, դուք ասում եք ռուսերեն են, բայց ասում եք այդա երևի ստերեոտիպ էր, կարծրատիպեր էս պային սենց։ Հիմա նաև շատ հետաքրքիր ընենց իրար հակասական երևույթներ էլ կան ձեր կյանքում եւ կուզեմ մի փոքր խոսենք եւ նաեւ ձեր օրինակը միգուցե շատ հեռուստադիտողների հետաքրքիր լինի։ Կրթությունից սկսենք, հա, դուք շատ հաճախ եք խոսում կրթության վերաբերյալ, ասում եք, որ կրթությունը ամենակարևորն է, բայց նաեւ խոսելով մարդկային ազատությունից եւ ընդհանրապես ազատություն հասկացողությունից, ասել եք մի այսպիսի բան, որ կրթության մեջ էլ ազատ ազատությունը, մասնագիտության ընտրելու ազատությունը պետք է տրված լինի մարդուն, որովհետև մենք սովորում ենք տարիներ, ավարտում ենք ինստիտուտ, դառնում ենք դեռ մի 50-55 տարեկան մարդ ու նոր ասում ենք, այ որ չէ, սա իմը չէր, ես նա պետք է անեի։ Լավ, երբ որ Արուսիկ Մկրտչյանը ընդունվում էր Երևանի պետական համալսարանի կենսաբանության ֆակուլտետ, ընտրության ազատություն ուներ մասնագիտության եւ մտածում էր, որ պետք է լինի Հայաստանում առաջին կին դիջեյը։ Առաջին կին դիջեյը դարձել եմ 16 տարեկանում, այսինքն մինչև համալսարան ընդունվելը, եւ դա եղել է իմ հոբին սկզբում, դեպ այնուհետև վերածվեց արդեն հիմնական պրոֆեսիայի աշխատանքի, նաև եկամուտի աղբյուրի, բայց երբեք չի եղել, որ կրթությունը գնար իմ մոտ երկրորդ պլան։ Կենսաբանության ֆակուլտետը եւ հատկապես գենետիկայի ուղղությունը եղել է իմ երազանքը։ Հայրիկս ֆիզիկոս է, իմ համար հպարտություն է, որ ես նման հայրիկ ունեմ, ինքը եղել է Վիկտոր Համբարձումյանի լավագույն ուսանողներից մեկը, եւ իմ համար գիտությունը եւ բնագիտությունը հատկապես միշտ եղել է այն ամենա երանելի երազանքի մասնագիտությունը։ Ինչու չստացվեց շարունակել, որովհետև գիտությունը այն ժամանակ եւ միգուցե նաեւ հիմա ընդհանրապես չէր գնահատվում, եւ երբ ես արդեն 3-4 կուրսում էի եւ լավագույն ուսանողներից էի պետական համալսարանի, ավարտել եմ իդեպ կարմիր դիպլոմով, ֆանատիկորեն սիրելով այդ մասնագիտությունը, ինձ ասեցին, դե 17,000-ով պետք է գաս եւ լաբորանտ աշխատես։ Հետո այդ աշխատավարձը դե մի քանի տարուց կդառնա 34,000, հետո տենց մի 10 տարուց երևի 70,000։ Ես այդ ժամանակ արդեն աշխատում էի ռադիոյում եւ այդ ժամանակ արդեն որպես դիջեյ արդեն կայանում էի, եւ ես հիշում եմ, որ մագիստրատուրայի տարիներին ես արդեն ավելի շատ գումար էի աշխատում, քան պետական համալսարանի ռեկտորը, եւ լինելով ես ավելի ռացիոնալ մտածելակերպի տեր մարդ, ես հասկանում էի, որ չեմ կարող ինձ թույլ տալ լինել, այսպես ասած, սոված գիտնական, եւ ես իմ մեկ սիրելի մասնագիտությունից, որը արդեն պետքա ես ձեռք բերեի, անցում կատարեցի իմ հոբին, եւ ունենալով նաեւ բնապահպանության գծով մագիստրոսի կոչում, ես շարունակեցի աշխատել, կարելի ասել, շոու բիզնեսում։ Այդ ժամանակ շարունակում էի իմ հեղինակային հաղորդումը ռադիոկայանում, ընթացքում նաև աշխատում էի որպես ռադիոմոնտաժ անող մասնագետ ռադիոյում, երկու կանալիկներում միաժամանակ, եւ նաև դիջեյություն էի անում, եւ այդ ամեն ինչը ինձ դուր էր գալիս, որովհետեւ NLN-ն իմ ընտրություններ իրականում, եւ երբ ընտրություն եմ կատարել, ես եղել եմ լիարժեք ազատ իմ մասնագիտության ընտրության մեջ։ Ես չեմ օգտագործում կենսաբանության կամ բնապահպանության հետ կապված գիտելիքները, բայց դա ինձ շատ մեծ հիմք է տվել աշխարհը ուրիշ ձև ընկալելու, կյանքը, մարդկանց բնությունը ուրիշ արժեքներ է ինձ տվել, եւ չեմ կարող ասել, որ օրինակ այդ 6 տարին անարժեք է ընթացել։ Իսկ ափսոսանք այս տարիների ընթացքում երբեք չի եղել, որ օրինակ մտածեք, այ եթե այն ժամանակ այս մասնագիտությունն էլ լավ վարձատրվեր եւ ես ի վերջո կգնայի այս գծով, կամ
veradart depi ait masna gitutune. Voroshaki tarikum. Iverce o ain inch vor duc anumec hima, cartumem, vațun, iotanasun tarekan, kine, cicarohana, luce anel, izgituțeam, caroges bagvel, naev ait tarikum. Luisa Jan, ies avelat snem, ies petakan hamarsaniceto, ies ieves ierku amasane mavarte. Iar la joveni. Nici jalcă. Tunt este gitacani marketingă. Eu, drept ce tot, bușcăcan hamasani, clinlab diagnostică. Mi guțe mătațele vor ai haia stanum iete ești ce ți învei, în cel al ierșcrum ți învei vor te șat met arje ca gitna cană, e ghituțiune, e șat met în avoluțiune, nu ne gitna cană rente. Mi guțe im întruțiune ai o cangner, hens ghituțea în vrea, e vocel care cliner, ierșcror, ierort hamasaran într-un velu. Vor o hete, ies hascan mei vor ai, vor pe zbarțragui în cărtuțiun, ies mic masne ghituțiune arte nu ne, veți vor actual ce ai cană. Ես ստացելեմ բազմաթիվ առաջարկներ դուրս արտասահմանում շարունակել կրթությունը, բայց երբեք չեմ գնացել, մեկ անգամ չեմ գնացել, որտեղ ծնողներս ոչ թե դեմ էին, այլ ուղղակի շատ մտավախություններ ունեին, ինչ կլինի, ոնց կլինի, ես այդ ժամանակ երևի 20 տարեկան էի, իսկ հետո արդեն այնքան է, այսպես ասած, արմատ գցել Հայաստանում, այնքան շատ տարբեր բաներում կայ ներգրաված, որ որոշեցի, որ չեմ ուզում այդ ամեն ինչի վրա խաչք քաշեմ եւ գնամ բավականին լավ համասարանում, իհարկե պետք է այտենց ասեմ, Հարվարդի մասին է խոսքը գնում, ես չշարունակեցի այնտեղ, չեմ կարող ասել, որ ես փոշմանում եմ, ես ճիշտ որոշում եմ կայացրել, իսկ Հարվարդ բիզնես դպրոցն էլ online տարբերակով, եթե չեմ սխալվում, հնարավորություն է տալիս ինչ-որ բաներ սովորել, միգուցե ապագայում դա էլ անեմ։ Լավ, սա կրթությունը, այստեղ հասկացանք, որ Արուսիկ Մկրտչյանը կոտրեց կարծրատիպեր, սիրելով մի մասնագիտություն, ավելի նախընտրեց հոբին, որտեղ ավելի շատ գումար էր հնարավոր վաստակել, որտեղ դա շատ հավես ժամանց է։ Դա ամեն մարդու տրված չէ, Արուսիկ ջան, նախ դժվար է այդ ընտրության առաջ կանգնել, թողնել սիրելին եւ հետո էլ վերջո կան մարդիկ, որոնց մոտ մի բան է շատ լավ ստացվում եւ հետո դժվար է մի ասպարեզից գնալ մի լրիվ ուրիշ աշխարհ։ Հիմա հետևյալ հարցը՝ հասարակությունը, հասարակական կարծիք կոչվածը եւ DJ վակցինան։ Նախ միջև հարցս ձևակերպեմ, խնդրում եմ, ինչքան հնարավոր է ինձ անկեղծ պատասխանեք մի հարցի։ Դժվար է մարդկանց մոտ խոսել անձնական դժվարություններից։ Եթե խոսքը գնում է անձնական կյանքի հետ կապված դժվարություններից կամ, չգիտեմ, առհասարակ անձնական կյանքից, բնականաբար միշտ դժվար է եղել, միշտ ստիպված եմ եղել որպես հանրային, ու հայտնի, հա, մարդ, ով որ այսպես թե այնպես բամբասանքի առիթ է դառնում շատ հաճախ, ես միշտ փորձել եմ մաքսիմալ անկեղծ մարդկանց ներկայացնել այն ինչ կայim կյանքում, այսինքն ինչ-որ թաքցրած ոչ մի բան չեմ ունեցել այս կանգնել։ Այդ անկեղծությունը բոլոր մարդկանց չի տրվում, ոչ թե ոչ միայն անկեղծ են, այլ նաև ինչ-որ բարդություններ ունեն կամ մտածում են սա իմ անձնական կյանքն է, հասարակության դիմաց դրա մասին խոսելը դժվար է։ Գիտեք հարցը որն է, որ եթե դու չես խոսում, այդ ամեն ինչը հորինում են։ Այսինքն ուժ բան են հորինում ու շատ ավելի վատ բաներ է սկսում հորինել։ Օրինակ իմ երեխայի հետ կապված, Վիկտորի հետ կապված այդ բոլոր պատմությունները, որ ինձ ինչ-որ wow effect ստեղծեցին, ես հասկանում եմ, որ այդ ալիքը, որ կգա ինֆորմացիոն, ինչ-որ սխալ ինֆորմացիոն ալիքը, որը որ կարող էր ինձ ծածկեր բոլորիս, ես դրա դեմ որոշեցի պարզապես անկեղծորեն կիսվելով, եթե չեմ սխալվում, Bravo AM-ի ժուրնալիստներից մեկի հետ, ես պարզապես ասացի այն ինչ որ կա եւ բնականաբար չի կարող հասարակությունը այնքան բազմատարա, որ չի կարող ամեն ինչ ընդունվի ասենց իդեալական բարի, բայց իմ փորձը ցույց է տալիս, երբ որ դու անկեղծ կիսվում ես ու ասում ես այն ինչ կա քո կյանքում, անգամ ամենադժվար բաներով կիսվում ես, իրավիճակներով, մարդիկ ընկալում են։ Իսկ կարող է այդ շատ կիսվելը ի վերջո ինչ-որ պաշտպանական ռեակցիա է հասարակությունից, որը քեզ ժամանակին ցավացրել է։ Ես փորձում եմ կանխարգելել այդ անիմաստ բամբասանքները,
ներկայացնելով անգամ իմ մեջում միշտ անկեղծ ամեն ինչը կա։ Ես ասել եմ, ես այսպիսին եմ, այո, ես ստանդարտ մարդ եմ, իմ կյանքը տարբերվում է, այսպես ասած, նորմայից, հա, ձեր պատկերացրած նորմայից, եւ ես այսպիսին եմ, կարող եք սիրել, կարող եք չսիրել, այդ արդեն դուք եք որոշում, եւ միշտ այդ անկեղծությունը պահում եմ, ու ես չեմ կարծում, որ դա ի վնաս ինձ է լինում։ Հիմա տեսեք ձեր մեջ ինչն է հետաքրքիր եւ հակասական։ Մի կողմից հանրային մարդ եք։ Ես նայում եմ շատ տեղեր արդեն ձեզ ներկայացնելուց գրում են Արուսիկ Մկրչյան, DJ Վակցինա, հասարակական գործիչ։ Մյուս կողմից ես ձեր բազմաթիվ հարցազրույցներում լսել եմ հետեւյալ միտքը, արտահայտությունը կարմիր թելի նման գնացող, որ հասարակական կարծիքը ինձ այնքան էլ չի հետաքրքրում։ Այստեղ հիմա ես ինչ բախում եք դուք, համ ասում եք ես հանրության առաջ բաց եմ, ամեն ինչ ինչ որ մի կետի իսկապես, եւ ձեր մանկության տարիների խնդիրները, եւ միգուցե անձնական կյանքի, դա որտեվ իսկապես դժվար բան է, Արուսիկ ջան, եւ եկեք ընդունենք, ամեն մարդու տրված չէ, եւ նույնիսկ դու ամեն մարդու քեզ չես կարող թույլ տալ անձնական բնույթի հարցեր տալ, օրինակ ես դեմ եմ նման բաների, ես այստեղ եկող կանանց էլ, եթե իրենք ցանկություն ունեն անձնական կյանքից խոսել, խնդրեմ, բայց ես ապշում եմ օրինակ այն հաղորդումների վրա, որտեղ վերից վար մարդու անձնական կյանքն է, ու ցավալին է նաև, որ այդ անձնական կյանքին վերաբերող մի վերնագիրը ապահովում է հետո միլիոնների դիտում, այստեղ էլ ինչ-որ մի եզրակացություն ես անում, թե մարդկանց միայն դիմացինի այդ նեղ անձնական կյանքն է հետաքրքրում, բայց հիմա այսպես ձեզ մոտ ոնց որ շահերի բախում է հասարակական գործիչ Արուսիկ Մկրչյանը, ով ասում է հասարակական կարծիքը ինձ այնքան էլ չի հետաքրքրում, բայց ելի եմ կրկնում, դժվար բան է, Պուշկինը դեռ ժամանակին ասում էր, «Ի вот общественное мнение, пружина чести, наш кумир, и вот на чём кружится мир»։ Միանշանակ համաձայն եմ, որ կա ինչ-որ բախում եւ ինչ-որ միտեղ իրար մեկը մի բանի հետ չի բռնում։ Ասեմ ինչն է հարցը կոնկրետ իմ դեպքում, որպեսզի այդ բոլոր հարցերը իրենց պատասխանները ստանան։ Ես տալիս եմ ինֆորմացիան իմ մասին, մարդիկ կարող են ծանոթանան, թե իրանք արդեն ինչ ռեակցիա կտան, ինչ կքննարկեն, այդ արդեն իրանց գործն է, ես թողնում եմ դա իրանց մտահորիզոնի կամ իրանց հնարավորությունների սահմանում, իրանք որոշեն ինչ են ուզում այդ ինֆորմացիայի հետ անեն։ Այսինքն, թե իրանք ասեն, «Վայ, դու ճիշտ արեցիր, վայ, դու սխալ արեցիր, կամ վայ, դու ինչ լավն ես, կամ դու վատն ես, մենք քեզ չենք սիրում», այդ ընդհանրապես ինձ չի հետաքրքրում, որովհետև ինձնից հասնում է այդ բացությունը ապահովել որպես public mart, մնացածը ես չեմ պատրաստվում ինձ փոփոխեմ եւ հարմարացնեմ հասարակությանը, որովհետեւ հասարակությունը, ինչպես էլի եմ ասում, ինքը շատ բազմատար է եւ դու չես կարող բոլորին եւ ոչ մի փոփոխության հետ չհարմարվում։ Հա, եւ դու չես էլ կարող բոլորին ցենց բավարարես եւ բոլորի համար փոփուշ լինես եւ սիրված լինես։ Ընդհանրապես ես չեմ փորձում բոլորի համար ցենց սիրված դառնամ։ Մարդիկ կան սիրում են, հա, մարդիկ կան ատում են, իրանց խնդիրն է դա։ Ինչ վերաբերում է հասարակական գործիչ ասպածին, ես 2009 թվականից աշխատում եմ հանրային իրազեկման ոլորտում, ժամանակին եւ մինչեւ օրս էլ շատ ակտիվ առողջապահելակերպ էի քարոզում, ծխախոտի դեմ ակցիաներ էինք անում, մինչեւ օրս արվում է թմրամիջոցների, ալկոհոլի դեմ, դեռահասներին, երիտասարդներին ես միշտ իմ հաշվին, իմ ֆինանսների հաշվին գնում եմ եւ դասընթացներ էի կարդում պետական համալսարանում, տարբեր համալսարաններում, պետք չի մա բոլորին նշեմ, դպրոցներում, անգամ ես հիշում եմ, որ մանկապարտեզ էի մի անգամ գնացել եւ բնականաբար թեման մի քիչ հարմարացրել է, որ այդ ամենափոքրերն էլ կարողանան հասկանան։ Միավի թեմաներով հանրային իրազեկում եւ վերջի տարիներին արդեն նաեւ դեռահասներին փորձում են կրթել իրենց ֆիզիկական եւ հոգեկան առողջության մասին, եւ այստեղ շատ է օգնում իմ բոլոր 3 մասնագիտությունները, նաեւ բժշկական համալսարանը, որովհետեւ առանց բժշկական համալսարանի գիտելիքի ես այդ ամեն ինչը չէի կարող անել։ Բացի այդ, հասարակական գործիչ որպես որ ինձ ներկայացնում են, այդտեղ նաեւ հաշվի են առնում, կարծում եմ, բարեգործական այն ամեն ինչ որ արվել է, դրա մասին շատ չեմ ուզում խոսել, որովհետեւ որոշ բաներ ես ներկայացնում եմ այդում, որոշ բաներ չեմ ներկայացնում, ու այ այստեղ պարտադիր չի, որ ամեն ինչ բաց դրվի հանրությանը, որովհետև ավտոմատ կստացվի, հա, որ դու ինչո՞ PR-ի համար ես այդ ամեն ինչ անում։ Իրականում այն բոլոր կետերում, որ ես խոսում եմ բարեգործության մասին, այդտեղ ուրեմն պետք է խոսել, որ
ալիքը ավելի մեծանա եւ այդ ալիքի հաշվին ավելի շատ օգնություն կարողանանք հավաքել։ Իսկ այնտեղ որտեղ ուղղակի պետք է սուսփուս գնալ ինչ որ գումար տալ մի հատ կնոջով, որ խնդիր ունի, օրինակ, չգիտեմ, ամուսնու հետ լուրջ բախում է եղել եւ ինքը մնացել է օրինակ անօթևան, այստեղ կարող է ես ուղղակի գնամ իրան գումար փոխանցեմ եւ սուս մնամ ու բնականաբար չեմ ինչ որ դնելու լայվ մտնեմ ու ասեմ, գիտեք, ես հիմա այսպես ինչ որ լավ գործ եմ արել։ Երևի թե նաեւ այդ պահն է նկատի ունենում, որ հասարակական նաև ակտիվություն ու պլյուս բարեգործություն։ Լավ, հետևյալը, երաժշտությունը եւ դիջեյ վակցինան։ Ասեցիք, որ 16 տարեկանից արդեն այդ նախասիրությունները ունեցել եք եւ այնքան ուրեմն ուժեղ էին այդ նախասիրությունները, որ դուք Հայաստանում դարձաք առաջին կին դիջեյը։ Ինչ երաժշտական ճաշակ ունեիք դեռ այդ երիտասարդ տարիքի եւ այս տարիների ընթացքում, երբ արդեն այնպես էր, որ դուք դա պետք է օգտագործեիք որպես մասնագիտություն եւ գումար վաստակեիք դրա միջոցով, ինչ կարծրատիպեր եք կոտրել, եղել է, որ ասենք ինձ մի բան է, որ ձեզանից շատ հեռու է ձեր երաժշտական ճաշակից, ձեր պատկերացումներից, եւ ինչպես դրանք կոտրվեցին, ինչպես հաղթահարեցի, ինչպես հասկացաք, որ դա ի վերջո բացի շատ երաժշտություն սիրելուց գումար աշխատելու միջոց է եւ դուք պետք է ի վերջո երևի թե առաջնորդվեք կլիենտ ֆսիգդա պրավ հասկացողությամբ, թե դեմ գնում եք մեկ-մեկ։ Ես հիշում եմ, որ 9 տարեկանից իմ մոտ սկսվեց այդ հստակ այդ շրջանը, երբ ես ընտրեցի, որ ես սիրում եմ ակումբային երաժշտությունը, այն ժամանակ ակումբային երաժշտությունը, էլեկտրոնային երաժշտությունը նոր էր ստեղծվում, 80-ականների վերջին է ստեղծվել, դա ես խոսում եմ 90-ականների կեսերի մասին, կարծես թե լրիվ նոր ոճ էր եւ այն ժամանակ այդ վատ տարիներն էին, լույս չկար, ոչ մի բան չկար, կարճասած, դուք էլ գիտեք այդ տարիները ինչքան բարդ էին։ Ինձ այդ տարիներին միակ բանը, որ ինձ գելա, դա երաժշտությունն է եղել։ Ես հիշում եմ, որ մենք էլեմենտով ունեինք ռադիո, որը որ էլի էլեկտրոնային երաժշտություն, ակումբային երաժշտություն դրվում էր այն ժամանակ։ Շնորհակալ եմ շատ HFM-ին եւ Ռադիո Բուրգին, այն ժամանակ ֆանտաստիկ էմոցիաներ էին դար փոխանցում։ Իդեպ հենց HFM-ը ընդունվեցի հետագայում որպես աշխատակից, ու ես հիշում եմ, որ ես միշտ մտածում եմ, որ ինչ հետաքրքիր է կյանքը, դու մի բան սիրում ես ու հայտնվում ես հենց այնտեղ, այսինքն 8-9 տարեկանում ես լսում էի ռադիոկայանը եւ այնուհետեւ 17-ում հայտվեցի այնտեղ որպես նաեւ ծրագրի հեղինակ, ու ես միշտ ինձ այդ մտքի վրա եմ կանգնացել, որ ես ինչ ուզել եմ, ինչ նպատակ դրել եմ, դրան հասել եմ, ու դա չի եղել հենց երկնքից ընկնելով իմ գլխին, այլ ինչ որ նպատակներ եմ դրել եւ հասել եմ։ 11-12 տարեկանից հասկացել եմ ինչա դիջեյի գործը եւ ասացի, ես պետքա հասկանամ ես ինչա։ Հիշում եմ 14 տարեկանում առաջին անգամ տեխնիկային փորձեցի ծանոթանալ, հետո 15-ում համակարգչի միջոցով էինք փորձում հասկանալ, դա այն ժամանակ դարը այսպեսին չէր, էլի սենց ամեն ինչ հեշտ չէր, մատչելի չէր, շատ դժվար էին գտնվում անգամ համակարգիչներ, եւ սենց ուղղակի նպատակ դրեցի ու նաեւ տեխնիկական այդ հմտությունները ստեղ բերեցի։ Երաժշտությունը արդեն կար իմ ուղեղում, այնքան շատ սենց արխիվ կար երաժշտական, որ 15-16 տարեկանում ես արդեն պատրաստի դիջեյ էի եւ 16-ում եղավ իմ դեբյուտը որպես դիջեյ։ Հանրապետության հրապարակում մեծ դիջեյ ֆեստ կազմակերպվեց եւ 2002 թվականներ եւ ես հանդես եկա, չեմ հիշում, շատ մի 30-40 հազար մարդու առջեւ, մեծ պատիվ էր, հետո մի քանի տարի դադարեցի, որովհետեւ համասարան էին ընդունվում, եւ հետո նորից վերսկսեցի 20-21 տարեկանում, ու այնքան կարծրատիպեր կոտրվեցին հասարակական կարծիքի կարծրատիպեր, հա, եւ նաեւ ահավոր մեծ բախումներ ունեցա հակառակ սեռի դիջեյների հետ, որովհետեւ նրանք շատ հերահավատորեն էին վերաբերվում դիջեյին, որ դինը չի կարող, հա, որ դա ոնց որ չինեմ տաքսու վարորդը չի կարող կին լինի, հա, այդտենց ես մի անգամ հիշում եմ, որ Հայաստանում մի հատ կին վարորդ էր, մեկ էլ տաքսի էի կանչել, ասում, «Ո՞վ ես ոցեր ձեզ հասկանում»։ Ու մենք հիշում ենք, որ երկար շատ խոսեցինք այդ, որ պրոֆեսիան չի կարա տենց ունենա ինչ որ սեռ, հա, եթե մարդը կարողանում անի, դու կարաս անես եւ վերջ։ Հա, ու ես հիշում եմ, որ շատ մեծ բախումներ ունեցա հակառակ սեռի դիջեյների հետ, շատ մեծ կոնֆլիկտներ, փորձում էին ինձ ամեն ձևով ճնշեին, ոչնչացնեին, ոտատակ տային, փորձեցի իրենց ցույց տամ, որ «Ժողովուրդ ջան,
este în tega ce vor pet ca nici vor ce gdem. Iar mi se tâng, este în gors nemam ducțel, gors ne ca nu meche ca un meche glava ne guva chimer gors na ans ne gara, ci e mi tari, ești cu tari heto, carte este am, nici car ca vor veți. Inci vei abel vuma, incas imagi, inci vor ban, muncor adaptați nelun, porțelun, am apatas hanel, naiv hacea hortin. Asem vor, Luiza Gianca, inci vor mi hat minimum vor dinanit nerkevel ce m-a adaptat spun. Aisinkhen yete hajakhorte yekav yev et im patkeratshats minimumits ichav nerkev, ases chigitem ornak sens ichvor mi a turkakan ugam em uzum, mi anushanak chem dnelu. Kan tens sev tsotsaki artistner vor inchkan el mi ankam yete gumar e aracharken yes chem dnum, mi anushanak. Bats et minimumits verev vortegh vor kan bazmativ janrer տարբեր արտիստներ, հա, ամեն հաճախորդի հետ ամեն անգամ միջոցառման playlist է կազմվում եւ փորձում եմ մաքսիմալ իրենց համար լավ անցնի։ Այստեղ ինչու principles չկան, որ չէ, ես պետքա թելադրեմ պարտադիր, հա։ Բնականաբար DJ-ը գալիս է, որ նաեւ մի քիչ թելադրի գոնե ինչ-որ երաժշտություն, բայց դա պետքա այնքան ճկուն արվի, որ հաճախորդը նաեւ maximal gohlini. Este ca o haki adaptațiile micavairi micic. Băi, co sahmanneru? Co normal sahmanneru? Arusikis, unac, xantva cani pate razmit heto. Ai sarca de zinciuem talis, voi te duc ai o ain haite sa ghicei, of keșat, savot, tarav, ev ai nici hosumei, gzer grarumnere, ev hima ai xanerek tvacana, vor arten hrajești în ctavel, ev arcahen ctovelet xanerek tvacanu. Դուք դրանից հետո, եթե անկեղծ լինեք, նախ երբ առաջին անգամ գնացիք աշխատանքի, եւ տեսեք, ես նույնիսկ ստեղ չեմ հարցնում աշխատանքի որակի մասին, որովհետեւ դուք պրոֆեսիոնալ եք եւ կարող եք կանգնել մեխանիկորեն ուղակի այդ աշխատանքը կատարել, բայց այն մարդը, ում մեջ երևի թե ամբողջ օրը, օրը 24 ժամ երաժշտություն էր հնչում, էլի ապրելակերպ է դարձել եւ ապրելամիջոց։ Ինչ փոխվեց DJ vaccinai մեջ եւ անկեղծ եղեք, այդ աշխատանքը հիմա նույն ձևով է կատարում, թե շատ բան մեխանիկա։ Լոյզա ջան, ասեմ ձեզ, 20 թվականի դեպքերից հետո շատ երկար չեմ աշխատել, շատ երկար, եթե հաճախորդը ինքը cancel չեր անում, չեր ասում, որ չենք հավաքվում այդ օրը, այդ միջոցառումը կամ հարցանքը չի արվում, ես ինքս էի զանգում, ասում եմ, ես չեմ գալու միանշանակ, եւ դա շատ երկար տևեց։ 23 թվականից խոսենք, սեպտեմբերի 20-ի մասին եմ ուզում խոսել։ 20-21 այդ ամենաակտիվ հարցանեկան շրջանն է, որ մարդիկ ամուսնանում են, չեմ նշանվում են, տարբեր մի տիպի միջոցառումներ են լինում, եւ շատ լավ եղա, որ բնականաբար շատերը 50%-ը հրաժարվեցին իրենց միջոցառումներից, եւ ես ամեն անգամ, երբ որ ստանում եմ այդ հրաժարվելու այդ կապած նորությունը, իրենք դեն զանգում են, վայ կներեք, բան, ձեր օրը վերցրել ենք եւ այլն, ես ուրախանում եմ, ասում եմ, չէ, ժողովուրդ, շատ լավ է, ճիշտ եք որոշել։ Բայց այն հարսանիքները, որոնք որ cancel չէին եղել, ես ստիպված էի գնալ, այդ մի հարսանիքը, դա ամսի 20-ի հարսանիքն է, ես պատմում եմ, փշակավում եմ, քաղաքից լավ հերո էր, ես հիշում եմ, ամբողջ ճանապարհին լացել եմ։ Ես հիշում եմ, որ ես իրանց փորձում էի համոզել, որ ձեզ DJ պետք չէ այդ օրը։ Այն մյուս հարսանիքին էլ համոզում էի, որ չէ, ժողովուրդ, կարող եք դուք առանց DJ-ի անեք։ Ոնց եք պատկերացնում, որ ես իրավիճակում, չգիտեմ, ես գամ օրինակ ակումբային կամ ինչ ուրիշ տիպի ակտիվ երկեր դնեմ։ Ես փորձում էի ծրեի ամեն կերպ, չստացվեց իրականում, որովհետև այդ մարդիկ պարզվում է դեռևս 20 թվականի այդ հենց այդ պատերազմի օրերին պլանավորած էին եղել հարսանիքը, այդ ժամանակ էլի cancel էին արել, ու հիմա ոնց որ երկրորդ անգամ մեծ հարսանիք էր, ու իրանք խնդրեցին, ասին խնդրում ենք, արի մեր համար այս 3 տարի մենք սպասել ենք այս հարսանիքին, ես ստիպված գնում եմ, ու ես նես մի ժամ հիշում լացելով ես նվակել եմ։ Արուսիկ, վերջում երկու հարց ունեմ, որ բացառապես բոլոր հյուրերին եմ ուղում եւ տեսնենք, թե դուք ինչ կասեք։ Արուսիկ Մկրչյանի ապրելու եւ ապրեցնելու բանաձևը այսօր մեր օրերում, մեր հայրենիքում։ Իմոց շատ բան է փոխվել 20-ի եւ 23-ի դեպքերից հետո հայրենիքի հետ կապված, եւ մի անգամ էլ ասացի, որ ոնց որ հայրենիքը քո մարմնի շարունակությունը լինի։ Ես շատ տարբեր երկրներում եմ եղել, շատ երկրներում պատկերացրել, որ այստեղ ես ռեալ կարող եմ ապրել, բայց այս դեպքերից հետո ես ռեալ հասկանում եմ, որ չէ, այստեղ այնտեղն է, որտեղ որ պետքա մնալ եւ պետքա արարել։ Չգիտեմ, տարիներ անց ինչ կփոխվի իմ կյանքում, բայց
դեռևս շատ պինդ կանգնացեմ այս հողի վրա եւ փորձում այստեղ ինչ-որ բան անեմ, լավ անեմ, օգտակար լինեմ, ինչքանով որ իմ հնարավորությունը թույլ է տալիս։ Ինչ վերաբերում է ապրեցնելուն, ապրելուն, ես ինքս կյանքը ավոր սիրող մարդ եմ եւ իմ համար ժամանակը այդ ամենամեծ ռեսուրսն է։ Եվ իմ համար ապրեցնելու եւ ապրելու իմաստն է, որ ժամանակը ճիշտ օգտագործենք, օգտակար լինենք մեկս մյուսին, սեր փոխանցենք, սեր ստանանք եւ անենք այն, ինչ որ մեր այն ահոք ու խորքում ուզում ենք անենք։ Այսինքն չկապենք մեր կյանքի ոճը, անելիքները, ինչ որ մարդկանց կարծիքների հետ, չգիտեմ, մեկին դուր կգա, մեկին դուր չի գա, եւ անվախ լինենք, որովհետեւ մարդ պետքա այս մի հատ բառ եկա, որը չեմ ուզում ասել, որովհետև այդ բառը փչացրել են որոշ մարդիկ, պետք է անվախ մարդ լինի, որ իր ուզածը անի, ինքը չվախենա, որ օրինակ, չգիտեմ, մարդ գիտեմ, որ անգամ վախել միջը լավ բան անի, դե լավ, բա ինչ կասենք այ միջով, ոնց կարելի է այս կյանքը օգտագործել, այ ոչ թե օգտագործել, այլ փչացնել այս կյանքը, էլի։ Դուք իմ հաջորդ հարցի պատասխանն էլ արդեն կանխեցիք, ես պետք է ասեի հայրենիքը ձեզ համար, բայց փաստորեն դուք ասիք իմ մարմնի շարունակը, այո։ Արուսիկ, հաղորդման վերջում մենք ունենք մի այսպիսի հնարավորություն, դուք կարող եք ինձ մի հարց ուղել, եթե ունեք դրա ցանկությունը, դա պարտադիր պայման չէ, բայց դա մեր հաղորդման ձևաչափն է։ Ահա, քանի որ ես ձեզ ինչքանով որ ճանաչում եմ, իմ համար դուք ասենց ռոլ մոդել եք որպես մայրիկ, ես ուզում եմ հասկանամ ձեր ամենակարևոր խորհուրդը առողջ հարաբերություններ ստեղծելու երեխայի եւ ծնողի միջեւ, որտեղ ձեր երեխաների հետ կարծում եմ դուք ընդհանրապես խնդիր չունեք որպես մայրիկ։ Շատ շնորհակալ եմ նախ Հարուսիկ ջան նման գնահատականի համար։ Անկեղծ լինեմ, գիտեք, տարիների ընթացքում ես հասկացել եմ մի բան, որ երեխաներդ քո արարքների արդյունքն են, եւ երբեք չես կարող երեխայից պահանջել այն, ինչը ինքը չի տեսել, ինքը ինչը քո տարբերակում չի համարում դրական, հա, նորմալ, կամ դե մեծամասնությունը աղջիկների իրանց մամաներով հիացած են լինում, ուզում են ինչ-որ տեղ նմանվել, բայց այնպես էլ չի, որ շատ նման են իմ երեխաները ինձ, դա չի խնդիրը, եւ ես չեմ ստիպել իրենց նման լինել ինձ, որովհետեւ իրենք առանձին մարդ են, առանձինիակ են իրենց կյանքով, բայց զգում եմ, որ կան, ոնց ասեմ, այն կյանքի սկզբունքներ, հա, մեկ էլ ռուսներն ասում սուշնես չիլավեչսկա, ես աստծուց գոհ եմ մի բանում, որ այդ սկզբունքները եւ այդ սուշնեսը ես իրենց կարողացել եմ փոխանցել, բայց տարիների ընթացքում հասկանում եմ, որ ինչ տեսնում ես, նա էլ սովորում ես երևի, թե ու ծնողը միշտ պետք է օրինակ լինի, չի կարելի ծնողը անի մի սխալ բան երեխայից, դա միայն երեխայի հարցում չի, Արուսիկ ջան, ես լսարանում եմ այդպիսին, ես միշտ ասում եմ, դասախոսը չի կարող խոսել մի բան լսարանում, փողոցում անի մի այլ բան, որտեվ ինքը մի անգամից վարկանիշը կորցնում է լսարանում, նույնն էլ ընտանիքում է, դու ունենաս այլ սկզբունքներ, ապրես մի այլ կյանքով, ինչ ասեմ, երբեք մի գիրք չբացես օրինակ, բայց երեխայի տենց վծյորի ասես, կարթալը շատ լավ բան է, ինքը երբեք չի պատկերացնելու, որ կարթալը շատ լավ բան է։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսք ջան, այս ջերմ մտերմիկ եւ ինչ ամենակարևորն է ձեզ հատուկ անկեղծ զրույցի համար, ես խոսքի սկզբում էլ ասեցի, անկեղծ լինելը դժվար է եւ այդ անկեղծությունը տարբեր բացատրություններ ունի մեր կյանքում, ինչպես ասում են, այդ դժվարությունների տակից դուրս գալն էլ դժվար է, բայց ես ձեզ մաղթում եմ հաջողություններ, դուք այսօր այս պահին երաշտության մեջ մարդ եք, ես գիտեք, ուզում եմ, որ Հայաստանի համար այս նոր տարում էլ գան այնպիսի ժամանակներ, որ դուք այդ աշխատանքը մեխանիկորեն չկատարեք, որովհետև պատերազմից հետո ես ինքս էլ հասկացա մի բան, երաշտությունը բոլորիս մեջ էլ ինչ-որ չափով կա, մեկը պրոֆեսիոնալ, մեկը շատ բարձրաճաշակ, բայց մարդը իր մեջ երաշտություն է կրում, եւ երբ որ երկիրդ հայտնվում է այնպիսի վիճակում, որ դու հասկանում ես, որ էլ այդ երաշտությունդ չկա քո մեջ, ես երբեք չեմ մեղադրել դրանից հետո այն մարդկանց, ովքեր երաշտություն լսում են կամ պարում են, ես ուզեցել եմ հասկանամ, իրանք արդյոք ունեն
MPC hockey viciac, voret hockey viciac, că ines tuile talis, zerkere parzel ver, e parel. Bate suzumem, vor merier cri hamar, ganet pisi jamanac ner, vor iera stuțun lăsele, nevagele. Եվ այո, հայկական պարեր պարելը լինեմ ոչ թե մեխանիկական աշխատանք, այլ մեր սրտից, մեր հոգեվիճակից, մեր զավակների ապագա ուրախ ընտանեկան օրերից ելնող այսպիսի ասած հոգեվիճակներ. Շնորհակալ եմ Արցիկ ջան, լավ եղեք։ Դուք էլ լավ տարի։ Ձեզ ամենայն բարիք նոր տարում։ Շնորհակալ։ Մաղթում եմ, որ շարունակեք կոտրել կարծրատիպեր և թույլ տալ մարդկանց գալ առողջ ազատությունը։ Շնորհակալ եմ։ Այսպիսի ներարուսիկ Մկրչյանը, DJ Վակցինան, առանց կարծրատիպերի, նա ասում է, վախից բխող բոլոր գործողությունները վտանգավոր են, այնպես որ մի վախեցեք, ապրեք առանց կարծրատիպերի, կհանդիպենք հաջորդ շաբաթ. Thank you.